Օրերս Life-ում հաղորդման շրջանակներում յուրընկալվել էր երգչուհի Սյուզան Մարգարյանը։ Վերջինս այն հայտիներից է, ով քիչ թվով հարցազրույցների է մասնակցում։ Զրույցի ընթացքում նա խոսել է տարիներ առաջ հայտնաբերված քաղցկեղի վանդության և դժվար օրերի մասին։ Նա մասնավորապես ասել է. «Կարծես սառը ջուր լցնեին գլխիս, նման անսպասելիություն էր, կարծես թե հարված էր, բայց չհասցրեցի տխրել այդ առումով. Մենք Միացյալ Նահանգներում էինք, ծնվել էր առաջին թոռնիկս, և ես ուրախության գագաթնակետին էի, ընդհանրապես ուրիշ տրամադրությամբ էի. Վատ բաների մասին մտածելու ժամանակ չունեի, սիրուշոն պնդեց, որպեսզի գնամ բժշկի. Գնացի և հայտնաբերվեց քաղցկեղը. Երեխան փոքր էր, իսկ սիրուշոյին մեծ մենահամերգ էր սպասվում. Այդ շրջանում համերգի փորձերն էին անընդ մեջ, որոնց նաև ես էի մասնակցում, քանի որ ելույթ ունեի. Երեխային այդ ժամանակ Լևոնն էր խնամում, և այս ամենին միացավ նաև իմ բժշկի այցերը. Ամենադժվար վիճակն էր, հասկանում էի, որ վիրահատություն է սպասվում, չէի ուզում ոչինչի մասին մտածել, ուզում էի թորնիկիս բերկրանքը վայելել»։ Սյուզան Մարգարյանը նշել է, որ երբ իր հարազատներն ու ընկերները իմացան համերգի ժամանակ, լաց էին լինում։ «Երբ ես ու Սիրուշոն զուգերքով հանդես եկանք, առաջին շարքում ընկերներս էին նստած, նկատեցի, որ լաց են լինում. Այդ օրն ինձ թվաց վերջին անգամ եմ երգում»,» ասել է երգչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։